Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետեւորդներ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա հարցազրույց միջազգային իրավունքի մասնագետ Սիրանուշ Սահակյանի հետ։ Ինչ իրավական հեռանկար ունեն Արցախի պաշտոնյաների ձերբակալությունները թեմայով։ Բարև ձեզ, Սիրանուշ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ադրբեջանական բանտում են արցախցի 8 պաշտոնյաներ, 3 նախկին նախագահներ՝ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, Խորհրդանի խոսնակ Դավիթ Իշխանյանը, Արցախի նախկին պետնախարար գործարար Ռուբեն Վարդանյանը, Արցախի նախագահի խորհրդական Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը, ինչպես նաև բարձրաստիճան նախկին զինվորականներ Լևոն Մնացականյանն ու Դավիթ Մանուկյանը։ Նրանք մեղադրվում են տարբեր ծանր հոդվածներով ահաբեկչությունից մինչև ապօրինի զինված կազմավորումների ձևավորում։ Սիրանուշ, նախ կխնդրեմ ներկայացնեք միջազգային իրավունքի տեսանկյունից ադրբեջանի իշխանությունների կողմից այս բանտարկությունները Արցախի պաշտոնյաների, ինչու հենց այս մարդիկ ձեր կարծիքով եւ այս ձերբակալությունների նպատակը ո՞րն է, խնդրեմ։ Միացնեք։ Շնորհակալություն նախ հրավերքի համար։ Կարծում եմ մենք այստեղ գործ ունենք քաղաքական ենթատեքստ ունեցող գործընթացների հետ եւ իրավական մեխանիզմները, օրինակ հանցագործության բացահայտման եւ կալանավորման հնարավորությունները օգտագործվել են ուժի ցուցադրության նպատակով։ Այստեղ Ադրբեջանը, քանի որ հասել է կայացած պետականության ոչնչացման եւ նաեւ այսպես կոչված ինքնալուծարման ակտի ընդունման, մի քայլ ավել է դիտարկում եւ փորձում է պատժել այն անձանց, ովքեր նախ խորհրդանշական դերը կատարում են ունեցել պետականության համար, օրինակ նախագահները այդպիսի դեր ունեին ընտրված կառավարման մոդելի շրջանակներում եւ նրանք են ապահովել ժողովրդի համախմբումը եւ պայքարը հանուն Արցախի միջազգային իրավական ճանաչման։ Երկրորդ անձինք, ովքեր առհասարակ իրականացրել են հայանպաստ գործունեություն եւ խելացի ուժեղ հայի տեսակի շնորհիվ կարողացել են նպատակային գործունեություն իրականացնել, որը բնականաբար Ադրբեջանը պետք է ընկալեր ի վնաս Ադրբեջանի ազգային շահերի։ Ուժեղ հայկական պետականությունը եւ մեր զարգացումը դա սպառնալիք է ընկալվում ադրբեջանական պետականությանը։ Եվ երրորդը, իհարկե, այստեղ կան ընտրված նաեւ ռազմական գործիչներ, որոնց անվան շուրջ կան պատմություններ, եւ այստեղ դարձյալ խորհրդանշական հաղթանակն է Ադրբեջանի զինված ուժերի նկատմամբ, կայացած զինվորական լինելու ուժով նրանք կարողացել են դիրք ունենալով լուծել իրենց մարտական խնդիրները եւ նաեւ համառել են հետագա պայքարի գործընթացում եւ այս հատկանիշով թիրախավորվել են։ Եթե ընդհանրացնելու լինեմ, մենք կարող ենք նշել, որ չճանաչված պետությունում իրականացված գործունեության կարծիքների եւ առհասարակ հայանպաստ գործելակերպի պատակով Ադրբեջանը պատժիչ գործողություններ է իրականացնում այս պաշտոնյաների նկատմամբ։ Գործընթացները ցուցադրական է եւ նպատակը նաեւ հոգեբանական առավելություններ ձեռք բերելն է, որի երկարաժամկետ էֆեկտներից է փորձելու օգտվել Ադրբեջանը։ Հիմա մեղադրանք կարող էր լինել քրեական օրենսգրքի ցանկացած հոդվածով եւ այստեղ հետաքրքրական է, որ Ադրբեջանը նաեւ միջազգային հարթակներում ունի հեղինակություն, որ քաղաքական դրդապատճառներով կարող է հալածել ցանկացած անձի, դա կարող են լինել հայեր, բայց նաեւ հաջողությամբ դրա թիրախ են
ընտրվել Ադրբեջանի գործիչները, քաղաքական գործիչները, ընդդիմադիր տեսակետներ ունեցող մի հետաքրքիր վիճակագրություն ներկայացնեմ. Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան ունի 18-րդ հոդված, որը արգելում է կոնվենցիոնալ իրավունքները սահմանափակել այլ նպատակներով, քան նախատեսված է կոնվենցիայով, այսինքն կոնվենցիոնալ իրավունքների սահմանափակումների ռեժիմ օգտագործել քաղաքական նպատակներով։ Եվրոպական դատարանը բացառիկ դեպքերում է, որ 18-րդ հոդվածի խախտում է արձանագրում կոնվենցիոնալ այլ իրավունքների կոնտեքստում, եւ այս պահին ունի 27 վճիռներ, որոնցով արձանագրվել են, որ պետությունները քաղաքական դրդապատճառներով դիմել են, օրինակ, կալանավորումների, քրեական հետապնդումների, դատապարտել են հանցագործությունների համար, որոնց փաստական հիմքերը չեն եղել, եւ այլն, եւ այդ գործերի 11 այդ 27 գործերից 11-ը կայացվել է Ադրբեջանի դեմ։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը ունի ձևավորված պրակտիկա, նաև պատմություն քաղաքական դրդապատճառներով քրեական գործեր կարելու և հասարակությանը մատուցելու, և կարծում եմ միջազգային գործընկերներն էլ այս քրեական գործերի հիմքերը գնահատելիս անպայմանորեն հաշվի են առնելու ձևավորված վատ ավանդույթները և առհասարակ իրավունքի գերակայության բացակայությունը այդ երկրում։ Տեսեք, նախ կցանկանայի իմանալ ձերբակալությունների անօրինական լինելու այդ իրավական հիմքերը, եթե հնարավոր է դուք ներկայացնեք, հա, այսպես իրենք փաստորեն հակարկ ամրջից, օրինակ, ձերբակալում են, տեղափոխում են Բաքու և լուսանկարներ են հրապարակում, օրինակ, մարդու իրավունքների պաշտպանը ներկայացվեց, որ այցելել է Դավիթ Բաբայանին, Ռուբեն Վարդանյանին, այսպես չեզոք լուսանկարներ են հրապարակում, ընդ որում այցը եղել է 2 օր առաջ, հրապարակումը եղել է մի քանի օր հետո, այս մասին ինչ կասեք, հա։ Ինչու ենք մենք խոսում ձերբակալման ապօրինության մասին, քանի որ ի սկզբանե շինծու ենք գնահատում նրանց վերագրվող հանցավոր արարքները։ Չճանաչված պետությունում պաշտոն զբաղեցնելը կամ չճանաչված պետության պաշտպանությանը մասնակցելը դրանք թույլատրվող գործողություններ են, և մենք չունենք նախադեպ, որ չճանաչված պետության ղեկավարները պատասխանատվության կանչվեն այդ պետականությունը ղեկավարելու համար։ Ավելին, մենք գործ չունենք ապօրինի չճանաչված ռեժիմների հետ, իսկ միջազգային իրավունքում այդ սահմանագծերը չափազանց հստակ են, բոլոր այն պայմաններում, երբ ինքնորոշման իրավունքը իրացվում է միջազգային իրավունքի կոպտագույն խախտումներով, միջազգային կազմակերպությունները, տարբեր մարմիններ դրան հակազդելու նաև իրավական գործիքներ ունեն, օրինակ, միավորված ազգերի կազմակերպությունը, երբության անվտանգության խորհուրդը հարցը գնահատելով կարող է արձանագրել, որ ինքնորոշումը խախտել է միջազգային իրավունքը և կոլեկտիվ չճանաչման պահանջ կոչ ներկայացնի միջազգային հանրության, օրինակ, նման դեպքեր եղել են Ռոդեսիայի, նաև Կիպրոսի, Հյուսային Կիպրոսի Թուրքական Հանրապետության։ Անգամ այս պարագայում, երբ եղել է միջազգային կոնսենսուս, որ չճանաչված պետությունը ձևավորվել է միջազգային իրավունքի ակնհայտ խախտումներով, անթույլատրելի է համարվել այդ պետականության մեջ դերակատարում ունեցող անձանց հետապնդել է այն էլ այնպիսի լրջագույն հանցագործության համար, ինչպիսին ահաբեկչությունն է։ Հիմա ահաբեկչական կազմակերպությունների կամ անձանց առումով ևս վարվում են ռեգիստրներ, նորարարություն կատարած չեմ լինի, եթե վերահաստատեմ, որ Արցախի Հանրապետությունը երբեք չի որակվել որպես ահաբեկչական կազմավորում, իսկ դրանք ղեկավարած անձինք չեն ներառնվել ահաբեկիչների ցանկում։ Մյուս կողմից մենք գիտենք, որ
Արցախի հանրապետությունը նաև օրինական կերպով ներգրաված է եղել տարաբնույթ բանակցություններում և բանակցողները ընկալել են որպես լեգիտիմ կողմ և ամենաբազմազան հարցերն են քննարկել, այդ թվում Արցախի կարգավիճակի հարցը։ Սրանք շատ վառ փաստարկներ են առային, որ պետականության մեջ դեր ունենալը որևէ հիմք, որևէ հանցագործության չի պարունակում և եթե վերագրվող հանցագործությունը անառարկայական և փաստազուրկ է, այս պարագայում է, որ մենք խոսում ենք կամայական ազատությունից զրկելու մասին։ Եվ մի հետաքրքրական փաստ էլ, որը նորից խոսում է միտումների մասին, անգամ ընթացող պատերազմի ժամանակ, օրինակ 44-օրյա պատերազմը կամ հետ պատերազմյան զարգացումներում, երբ հայկական կողմը ունեցավ գերիներ, դարձյալ Ադրբեջանը գայթակղված էր այս գերիներին վերագրել ահաբեկչություն։ Ես կարծում եմ, այստեղ նաև քրոնիկ հոգեբանական խնդրի հետ ենք բախվում, յուրաքանչյուր արարք փորձ է արվում միջազգային հանրությանը ներկայացնել ահաբեկչության պրիզմայով։ Եվ երկար ժամանակ մեր ռազմագերիներին վերագրվում էին ահաբեկչություն անգամ խծաբերդի պայմաններում, հա, խմբի գերեվարման պայմաններում, որտեղ որևէ հանցակազմի տարեր գոյություն չունեն։ Իհարկե, ինչ որ մի կետում նրանք ահաբեկչական հոդվածից հրաժարվեցին, դարձյալ մեկ այլ ապօրինի մեղադրանք ներկայացրեցին, բայց սա ևս ցույց է տալիս ընդհանուր ենթատեքստը և միտումը արհեստականորեն հայերին վերագրել ահաբեկչություն։ Սրա հետին նպատակը, այո, Արցախի հանրապետությանը որպես ահաբեկչական կազմակերպություն մատուցելն է և հերքելն է այն կայացած իրողության, որ մենք ունեցել ենք միջազգային իրավունքով իրացված ինքնորոշման իրավունք, որևէ կերպով կապված չի եղել տարածքային ամբողջականության հետ, և այն ինչը, որ ներկայումս տեղի ունեցավ, այդ իրավունքի բռնաճնշումներ և այնպիսի արգելված մեթոդներով, ինչպիսին օրինակ վարձկանների ներգրավածությունը։ Հետաքրքիր է, ովքեր են ստանձնելու այս անձանց պաշտպանության այդ գործընթացը, ինչու եմ հարցնում, որովհետև առաջադրվել է մեղադրանք Արայք Հարությունյանին օրինակին ծանր հոդվածներով, որոնցով նշվում է, որ նա կարող է դատապարտվել ընդհուպ ցմահ ազատազրկման, և միևնույն ժամանակ հայտնի դարձավ, որ Հարությունյանը հարցաքննվել է ու նրա փաստաբանի պարտավորությունները ստանձնել է Ալով Սաֆարալինը, Սաֆարալիևը ներողություն, ով ըստ Trend ադրբեջանական լրատվական գործակալության ասել է, թե պաշտպանությունը կիրականացնի համաձայն Ադրբեջանի օրենսդրության և միջազգային կոնվենցիաների։ Մի փոքր հավելում անեմ նաև օմբուդսմենի մասով, նախ որևէ բացատրություն չկա տեսակցության հնարավորության պայմաններում միջազգային չեզոք ուժի այցելության չկազմակերպումը, այսինքն Կարմիր Խաչին անհապաղ տեսակցելու հնարավորություն չտալը և նման պայմաններում օմբուդսմենին ներգրավել է, եթե մենք շատ լավ գիտենք, որ օմբուդսմենի գրասենյակը ընդամենը ունի B ստատուս, նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ազգային ինստիտուտները ենթարկվում են միջազգային գնահատականի և այստեղ կա երկու դասակարգում ԱԱ, ինչը վկայում է, որ նրանց գործունեությունը ձևավորման և գործունեության սկզբունքները համապատասխանում են Փարիզյան սկզբունքներին, և կա B ստատուս, որը արձանագրում է, որ մենք չունենք ամբողջական համապատասխանություն, և եթե տեսնենք, Ադրբեջանը գնահատվել է և 2023 թվականի դրությամբ շնորված է B ստատուսը, ինչը արձանագրում է, որ այս
այս ինստիտուտը չի համապատասխանում Փարիզյան սկզբունքներին, որոնց մեջ առանձնահատուկ շեշտադրում կա այս ինստիտուտների անկախությանը։ Դրա համար նշեմ, որ սրանք դարձյալ մոլորեցման նպատակով իրականացվող արշավային գործընթացներ են։ Բայց հաշվի առնելով, որ դուք նշեցիք այդ ստատուսը, արդյոք կհաջողվի մոլորեցնել, որքան էլ որ իրենք այսպես տեսանյութեր են փորձում տարածել կամ լուսանկարներ, դա որքանով կհաջողվի հաշվի առնելով նաև հենց ստատուսը, հա, դարձած։ Հենց դա եմ ասում, որ B ստատուսը նշանակում է, որ ամբողջովին պահպանված չեն Փարիզյան սկզբունքները, այդ թվում անկախությունը, եւ եթե մենք ունենք ոչ լիարժեք անկախ օմբուդսմեն, նրանք չեն կարող լիարժեք անկախ գնահատականներ տալ հայերի առնչությամբ, որոնք ենթարկվում են համակարգային խտրականության եւ ատելության ադրբեջանական հասարակությունում։ Եթե նրանք ունենային լիարժեք անկախ ինստիտուտ, մի գուցե նույնիսկ այս հատուկ կոնտեքստը մոռանալով, մենք վստահեինք այդ կառույցի գնահատականին։ Եվ նշեմ, որ ես երկրորդ փաստը բերեցի, որ միաժամանակ արգելվել է այցելությունները, չի ապահովել, առնվազն խոչընդոտվել է Կարմիր Խաչի հետ անհապաղ տեսակցությունները։ Հիմա անդրադառնանք պաշտպանության իրավունքի իրացմանը, նշեմ, որ առնվազն ռազմագերիների մասով ներգրաված են եղել հանրային պաշտպանի գրասենյակից նշանակված փաստաբաններ, որոնք գործել են մասնագիտական էթիկային և փաստաբանական գործունեության սկզբունքներին հակառակ և չեն ապահովել իրական պաշտպանություն։ Մենք նաև հանգամանալից խոսել ենք հայրենադարձված ռազմագերիների հետ, պաշտպանի հետ իրենց փոխհարաբերությունների վերաբերյալ, նշեմ, որ կան փաստաբաններ, որոնք անգամ մինչև դատական նիստը չեն այցելել և հանդիպել ռազմագերիներին, և առաջին անգամ նրանք հանդիպել են դատական նիստերի դահլիճում, որևէ համաձայնեցված պաշտպանություն չի եղել և նրանց ներգրավվածությունը եղել է խիստ ձևական, ավելին իրենց արտահայտություններում նրանք ակնհայտորեն խախտել են անմեղության կանխավարկածը և դարձյալ արմենաֆոբիկ տրամադրությունների մեջ են եղել։ Հիմա նշեմ, որ Ադրբեջանի փաստաբանական համայնքը մեծ մարտահրավերներ ունի և նրանք դժվարություններ են ունենում քաղաքական օպոնենտների պաշտպանության հարցում, այն փաստաբանները, որոնք պատշաճ մասնագիտական գործունեություն են իրականացրել տնդիմախոսների առնչությամբ, հետագայում զրկվել են մասնագիտական գործունեություն իրականացնելու լիցենզիայից, այսինքն պետությունը շատ արդյունավետ կերպով միջամտել և դադարեցրել է իրեն ոչ հաճելի, հաճո փաստաբանների գործունեությունը։ Մյուս կողմից այս փաստաբանական, հատկապես անվճար պետության կողմից տրամադրվող փաստաբանները կախյալ վիճակում են գտնվում պետությունից և կան միջազգային զեկույցներ, որոնք արձանագրում են, որ ապահոված չէ իրավաբանական օգնության որակը և այս ինստիտուտը անկախության հետ կապված խնդիրներ ունի։ Եվ եթե նման արձանագրումները կատարվել են հենց ադրբեջանցի ամբաստանյալների, մեղադրյալների կապակցությամբ, մենք հասկանում ենք, որ այդ ռիսկերը բազմապատկվում են հայ մեղադրյալների առնչությամբ։ Դրա համար ես կարծում եմ, իհարկե, փաստաբանները կարող են ներգրավել և Ադրբեջանը շահագրգիր է թույլատրել փաստաբանների ներգրավածությունը, հատկապես հնչեղություն ունեցող
գործերով, երբ ներգրաված են բարձրաստիճան քաղաքական եւ ռազմական գործիչներ, սակայն ես հույս չունեմ, որ այդ փաստաբանական գործունեությունը որևէ կերպ կարող է ազդել դատական ակտերի վրա եւ ոչ միայն այն պատճառով, որ փաստաբանները կախյալ են եւ որակյալ ծառայություններ չեն մատուցի, այլ նաեւ այն պատճառով, որ Ադրբեջանում բացակայում է անկախ դատական համակարգը։ Տեսեք, ուզում եմ այստեղ նշել, որ հայտնի դարձավ, որ Բաքվից հայտնել են Ռուբեն Վարդանյանին, պաշտպանում է նրա ընտանիքի կողմից ընտրված փաստաբանը, բայց ով է այդ փաստաբանը, չի բացահայտվում։ Նույնը նշվում է Դավիթ Բաբայանի դեպքում, որ ունի փաստաբան, կրկին փաստաբանի անունը չի բացահայտվում, այս մասով ինչ կարող եք ասել։ Ընտանիքի կողմից ընտրված փաստաբան։ Մենք այստեղ ունենք առաջընթաց այն առումով, որ եթե նախկինում բոլոր ռազմագերիներին ներկայացնում էին պետության կողմից նշանակված փաստաբանները, անվճար իրավաբանական օգնության ռեժիմի սահմաններում, այս պարագայում ընտանիքներին հնարավորություն է տրվել ընտրել փաստաբան, բայց եւս մեկ անգամ վերահաստատենք, որ այդ ընտրությունը կատարվում է Ադրբեջանում լիցենզավորված եւ գործող փաստաբաններից, այստեղ մենք կարող ենք հարաբերական կախյալության մասին խոսել, այսինքն մասնավոր փաստաբանները հարաբերականորեն ավելի անկախ են պետությունից, քան պետության կողմից նշանակվածները, բայց ընդհանուր առումով մենք կարծում ենք, որ փաստաբանական համայնքը կայացվածության խնդիր ունի եւ դա չի կարող չազդել ամբաստանյալների արդար դատաքննության իրավունքի վրա։ Բայց սա ընդհանրապես մի կոմպոնենտ է, որտեղ պաշտպանությունը կարող է շատ արդյունավետ եւ իդեալական կազմակերպվել, բայց դա իրացվում է մի դատարանի առջև, որը ինքնուրույն որոշում կայացնող չէ եւ այդ որոշումները կայացվում են այլ վարչակազմերում, այդ թվում նախագահի։ Հիմա ադրբեջանական դատական համակարգի պարագայում մենք ունենք այո այդ խնդիրը, որ դատական համակարգը անկախ չէ։ Իդեպ նշեմ, որ Միացյալ Նահանգների տարեկան մարդու իրավունքների նվիրված զեկույցում այս հիմնախնդիրը արձանագրվել է, բայց այս հիմնախնդիրը շարունակաբար արձանագրվում է բոլոր այն զեկույցներում, որոնք առնչվում են Ադրբեջանի դատական համակարգի անկախությանը։ Այս պարագայում միջազգային իրավունքը ինչ է սահմանում, հա, ինչ ձևակերպումներ կամ չափանիշներ, սկզբունքներ ունի, որոնք կարող են կարգավորել։ Մենք խոսում ենք ընդհանուր փաստորեն պետական հայատեսության համատեքստում իրականացվող այդ դատական գործընթացների վերաբերյալ, դուք ինքներդ նշեցիք, որ փաստաբանական գործունեությունը որքան մեծ կախվածություն ունի, անգամ եթե մասնավոր է միևնույն է հասնում է դատարան, որը մեծ կախվածություն ունի, այս պարագայում միջազգային իրավունքի տեսանկյունից կան կարգավորումներ, այսպես կոնֆլիկտային գոտիներում, երբ մի երկրից բանտարկում տանում են մյուս երկիր եւ ամբողջությամբ իրենց քրեական օրենս գրքի սահմաններում պետք է իրականացվի այդ ամենը առանց պաշտպանական, այսպես արդար իրավունքի իրացման, ինչպես է կարգավորվում, կա նման։ Ուրեմն, իհարկե ազգային մակարդակում յուրաքանչյուր պետություն ունի իրավունք հետաքննելու և բացահայտելու պատերազմական հանցագործություններ կամ այլ բնույթի հանցագործություններ, որոնք կատարվել են իր տարածքում կամ կարող են ուղղված լինել պետության շահերի կամ քաղաքացիների դեմ, և այս գործիքներից հավասարապես օգտվում են բոլոր երկրները, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը։ Այստեղ այլ հարց է, թե իրավական այս հնարավորությունները որքան նպատակային են կամ որքանով են չարաշահվում քաղաքական նպատակներով։ Հիմա Ադրբեջանի խնդիրը այն է, որ քրեական գործերը եւ որպես խափանման միջոց կալանքները օգտագործվում են ոչ թե քրեական արդարադատության ոլորտի հանրային շահեր պաշտպանելու նպատակով,
այլ քաղաքական հատկանիշով հետապնդումներ իրականացնելու նպատակով։ Այսինքն այստեղ խնդիրը նա է, որ մենք ունենք չարաշահումներ, բայց մտածել, որ պետությունները կարող են հրաժարվել նման գործիքակազմից, ուղղակի գոյություն չունի։ Սա չի նշանակում, որ ցանկացած գործընթացի արդյունքը կարող է միջազգայինորեն ընդունվել, և շատ կարևոր է, որ մենք հիմա գտնվում ենք մի ժամանակահատվածում, երբ թե Ադրբեջանը, թե Հայաստանը անդամակցում են բազմաթիվ կոնվենցիաների, մարդու իրավունքների ոլորտում, որոնք ստեղծում են վերահսկողական մեխանիզմներ դատարանների կամ կվազիդատական ատյանների կողմից տեսքով։ Դրա համար անկախ նրանից, թե Ադրբեջանում ինչպիսի դատական ակտեր կկայացվեն, դրանք վերջնական չեն և դրանք ենթակա են վերագնահատման բոլոր այն մարդու իրավունքների մեխանիզմներում, որոնք ստեղծված են արդար դատաքնության իրավունքը կամ անձեռնմխելիությունը կամ ական ազատազրկումներից պաշտպանելու համար։ Մեր շեշտադրումը պետք է լինի այն, որ Ադրբեջանում ընթացող գործընթացները պետք է ներկայացվեն միջազգային մեխանիզմների ուշադրությանը և նրանք գնահատեն, թե որքանով է Ադրբեջանը պահպանել միջազգային կոնվենցիաների պաշտպանությունը, արդարացի պրոցեսները, հետապնդումներ նախաձեռնելիս կամ ավարտին հասցնելիս։ Այս պարագայում Հայաստանի կողմից ձեռնարկվող քայլերը, որոնք պետք է լինեն և ինչպես եք գնահատում այդ քայլերը, գիտենք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարան է դիմում եղել, արդյոք սա բավարար է, թե այլ քայլեր ևս պետք է ձեռնարկվեն նրանց վերադարձ ապահովելու համար, և մասնավորապես գլխավոր դատախազության դերը, հա, ինչպիսին է այս գործընթացում։ Այո, այս պահին Հայաստանի Հանրապետությունը միջպետական գանգատի շրջանակում 8 ներկայացուցիչների իրավունքները պաշտպանելու նպատակով դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանին և նաև հայցել է անհապաղ միջոցներ, այդ թվում ազատ արձակման տեսքով, որի առնչությամբ դեռևս որոշումներ կայացված չեն։ Նշեմ, որ պաշտոնատար անձանց նկատմամբ պատժիչ գործողությունները բարձրաձայնվել են նաև ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, հոկտեմբերի 12-ին լինելու են լսումներ, որի նպատակը նոր միջոցներ ձեռնարկելն է, որոնք կկանխեն այս պատժիչ գործելակերպը և միտված կլինեն այդ հետևանքների վերացմանը։ Դրա համար առաջիկայում նախ կարևոր է հասկանալ, թե ինչպիսի նոր որոշումներ մենք կունենանք Մարդու իրավունքների Եվրոպական դատարանից և ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանից։ Իհարկե, նախ սրանք բոլոր սպառիչ ատյանները չեն, որոնցով կարելի է գործընթացներ նախաձեռնել, թե անհատական ճանապարով և թե միջպետական ճանապարով այլ մեխանիզմների հնարավորություններ կան, օրինակ մասնավորապես, օրինակ միավորված ազգերի կազմակերպության շրջանակում գոյություն ունի կամայական կալանավորումների աշխատանքային խումբը, որը ևս գնահատական է տալիս ազատությունից զրկելու հիմքերի դրանց օրինականության վերաբերյալ։ Մենք ունենք նաև հատուկ զեկուցողներ, որոնք զբաղվում են առողջության իրավունքով, խոշտանգումների կանխարգելմամբ, ինչու ոչ, առաջիկայում նոյեմբերին նախատեսված է UPR-ի
համընդհանուր պարբերական վերանայման 44-րդ սեսիան, որի շրջանակներում գնահատվելու է նաև Ադրբեջանի զեկույցը, եւ այստեղ ակտիվ ներգրավվածությունը հնարավորություն կտա, որ մարդու իրավունքների խորհուրդը եւս արձանագրի այն խախտումները, որոնք տեղի են ունեցել թե կոնֆլիկտների ընթացքում եւ թե հետ կոնֆլիկտային ժամանակահատվածում, երբ թիրախավորվել են ռազմագերիները կամ ուղղակի պետական ռազմական գործիչները։ Միջպետական գործընթացներ կարելի է նախաձեռնել ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, բայց այլ կոնվենցիոնալ հիմքերով, կապված փախստականների հետ, խոշտանգումների հետ, ինչու ոչ նաև ահաբեկչության հետ։ Նշեմ, որ ահաբեկչության առնչվող կոնվենցիան արգելում է չարաշահումները, եւ այստեղ եւս դատական հայցերի հնարավորություններ կան։ Բայց ես ինքս էլ կիսում եմ այն մոտեցումը, որ պետք չէ սահմանափակվել միայն իրավական գործընթացներով, եւ իրավական գործընթացները պետք է համակցվեն դիվանագիտական ջանքերի հետ, մարդու իրավունքների հիմնախնդիրներով զբաղվող ոչ կառավարական կազմակերպությունների ադվոկացիայի հետ, որպիսի ճնշում գործադրվի Ադրբեջանի իշխանությունների վրա եւ նրանք համապատասխանեցնեն իրենց գործելակերպը առնվազն մարդու իրավունքների ստանդարտներին։ Նոր հնարավորություններ կարելի է գտնել նաև միջազգային քրեական դատարանում, եւ ինչու ոչ պատժամիջոցների հարցում, ինչպես նկատեցիք, սեպտեմբերյան զարգացումներից հետո եվրոպական կառույցները, Եվրոպական Միությունը ավելի ակտիվ է սկսել քննարկել պատժամիջոցների կիրառման հնարավորությունը։ Իհարկե, մենք այստեղ տեսնում ենք նաև դաշնակից երկրներ, իդեմս նաև Հունգարիայի, որը փորձում է ցանկացած ճանապարհով արգելափակել պատժամիջոցների կիրառումը, բայց կարծում եմ ճիշտ դիվանագիտական աշխատանքի արդյունքում կարելի է նաև հաղթահարել այս դիմադրությունը դաշնակից երկրներից։ Բաքուն կազմել է մոտ 300 մարդկանց ցուցակ, որոնց նկատմամբ միջազգային հետախուզում է նախաձեռնել։ Այս պարագայում Հայաստանը կանխարգելիչ քայլեր ձեռնարկելու ինչ հնարավորություններ ունի, եւ նաեւ որպես ենթահարց, արդյոք նման հնարավորություն ուներ, հնարավորություն կար նաեւ կանխելու 8 պաշտոնյաների ձերբակալությունը, հա՞։ Նշեմ, որ միջազգային հետախուզումների խնդրանքները Ադրբեջանի մերժվելու են քաղաքական լինելու պատճառաբանությամբ։ Ադրբեջանը նման չհաջողված փորձերի դիմել է, օրինակ Ազոխում հնագետները, երբ իրականացրել էին հնագիտական պեղումներ, այս գործունեությունը եւս ընկալվել էր որպես հանցագործություն, նրանց վերագրվել էին մի քանի հոդվածների խախտումներ, եւ Ադրբեջանը Ինտերպոլի միջոցով հետախուզում էր հայտարարել, սակայն Ինտերպոլը մերժել էր այն հիմնավորմամբ, որ դա հակասում է կանոնադրության 3-րդ հոդվածին, այնը չպետք է լինի քաղաքական նպատակներով։ Ես առավել քան վստահ եմ, որ ադրբեջանական քրեական գործերի հիման վրա հնարավոր չէ հասնել անմեղ անձանց միջազգային քրեական հետախուզման, սակայն Ադրբեջանը կարող է հաջողություններ արձանագրել երկողմ համագործակցության արդյունքում, ինչպիսին եղավ Լապշինի պարագայում։ Օրինակ միջազգային հետախուզում տեղի չունեցավ, քանի որ հետապնդումները
ավանդում ակնհայտորեն քաղաքականներ, բայց համագործակցություն եղավ Բելարուսի իշխանությունների հետ եւ հաշվի առնելով արժե համակարգի բացակայությունը նրանք կարողացան առևտրի հիման վրա հասնել մարդու իրավունքների խախտման նման փորձեր կարող են լինել եւ բարեկամական երկրների միջոցով Ադրբեջանը կարող է հասնել այս անձանց հանձնմանը։ Այո, հիմա անդրադառնանք մի հատ այս հարցին էլ պատասխանեմ, թե այս 8 անձանց ձերբակալությունները կարող էին կանխվել։ Ցավոք սրտի Լաչինի Միջանցկի շրջափակումից հետո Ադրբեջանը ստացավ դիրքային առավելություն և սկսեց վերահսկել յուրաքանչյուր հայի ճակատագիրը։ Ոչ միայն այն տեսանկյունից, որ սովամահության հասցնելու կենսական պայմանների զրկման ճանապարհով էր կարողանում կյանքի սպառնալիքներ ներկայացնել, այլ նաև վերահսկում էր տեղաշարժը եւ այս անձինք իրենց կամքից անկախ հանգամանքներում հայտնվեցին Ադրբեջանի վերահսկողության ներքո եւ Ադրբեջանը օգտվելով այդ հանգամանքից իրականացրեց կամայական գործողություններ։ Եթե այդ վերահսկողության էլեմենտը բացակա էր, ես առավել քան վստահ եմ, որ հաջողություններ չէին լինի և միջազգային կամ այլ բնույթի հետախուզումների ճանապարով հնարավոր չէր լինի այս անձանց հանձնումը Ադրբեջանին հաշվեհարդար տեսնելու նպատակով։ Ինչ վերաբերում է Հայաստանին և հատկապես իրավապահ արմինների գործունեությանը, մենք փաստագրել ենք մասշտաբների, հա, մեծ մասշտաբների հասնող պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, ընդ որում դրանց թիվը կտրուկ աճեց նաև բռնի դեպորտացիաներից հետո, երբ ողջ Արցախի բնակչությունը տեղահանվեց եւ ներկայումս գտնվում է Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա այս հանցագործություններին կարելի է հետապնդել եւ արդարադատության ներկա արչեւ կանգնեցնել Հայաստանի Հանրապետությունում, բայց մենք խնդիր ունենք ինչպես հասնել նրանց ֆիզիկական ներկայությանը Հայաստանի Հանրապետությունում։ Հասկանալի է, որ այս անձինք սեփական կամարտահայտությամբ չեն այցելելու Հայաստանի Հանրապետություն, բայց միջազգային իրավունքում կան գործիքներ, երբ կարելի է նույն Ինտերպոլի կամ այլ պետությունների հետ համագործակցելով հասնել հետախուզման և հանձնման։ Հիմա ի տարբերություն ադրբեջանական շինծու գործերի, որտեղ չկան փաստեր, մենք այս պարագայում ունենք լուրջ ապացույցներ և ապացույցները չեն ստեղծվել միայն Հայաստանում, միջազգային անկախ հետաքննությունները ևս բացահայտել են արարքներ, օրինակ Սև լճի պարագայում մենք ունենք Bellingcat-ի հետաքնությունը, որը հստակ հաստատել է, որ 9 հայ զինծառայողները գնդակահարվել են, իսկ այն, որ այդ գնդակահարությունը պատերազմական հանցագործություն է, դրա վերաբերյալ ևս կան արձագանքներ։ Տեսեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ ես կրկին մեջ բերեմ Ադրբեջանի Միլի Մեջլիսի իրավական քաղաքականության պետական շինության հանձնաժողովի անդամ Նիզամի Սաֆարովը հայտարարել է, հետ կոնֆլիկտային շրջանում կարևոր խնդիրներից մեկը Ադրբեջանի համար պետք է լինի պատերազմական հանցագործների հետապնդումը և պատժումը, սա հայտարարվել է և 8 պաշտոնյաների և բնականաբար այդ ցանկը, հա, որ նշեցի, Ադրբեջանն ունի։ Ստացվում է, որ իրենք
Հայտարարում են եւ արդեն գործոնք հայլեր են իրականացնում, բայց դուք ձեր խոսքում նշեցիք, որ կան պատերազմական հանցագործություններ, հա, մենք տեսանք եւ 2020 թվականին եւ վերջին իրադարձությունների ընթացքում, ո՞րն է պատճառը, որ Հայաստանը չունի այդ գործոնք հայլերը, չի իրականացվում եւ արդյոք մինչ այս պահը արդեն պետք է չունենայինք, հա, այդ պատերազմական հանցագործությունների համար այսպես մեղադրվողներ։ Դուք նշեցիք ֆիզիկական ներկայությունը, բայց նաև կարևորեցիք այդ միջազգային համագործակցությունը։ Այո, նայեք, այստեղ ըստ պաշտոնական տեղեկությունների քննություն իրականացվում է եւ կան նաեւ մեղադրյալներ, սակայն կարծում եմ չկա հաշվետվողականության այնպիսի ուժեղ մեխանիզմ, որպիսի մենք ավելի հանգամանալի տեղեկություններ ունենանք այդ գործերի ճակատագրի վերաբերյալ, բայց նշեմ, որ մեր խնդիրը չպետք է լինի ընդամենը փաստաթղթային քննություն իրականացնելը, եւ մենք պետք է ջանքեր գործադրենք, որ հանցագործները փաստացիորեն կանգնեն դատարանի առջև, եւ նման հնարավորություններից մեկը, այո, դա համընդհանուր իրավազորության հատկանիշով այլ երկրներում հետապնդելն է, այստեղ կան դուրս բերված երկրներ, որոնց օրենսդրությունը ունի բավարար ճկունություն եւ կարող է հիմքեր ստեղծել համընդհանուր իրավազորության, եւ երկրորդը, կարծում եմ, Հայաստանը պետք է ավելի ակտիվ համագործակցի Ինտերպոլի եւ այլ երկրների հետ, որպիսի հասնի ադրբեջանցի հանցագործների հանձնմանը։ Այն, որ նման տեղեկություն չկա, կարծում եմ, որ արդյունք չունենք, եւ սա դրական ցուցանիշ չէ, հաշվի առնելով, որ առանց պատերազմական հանցագործությունների կատարման հայկական կողմից Ադրբեջանը ունի գոնե 8 բարձրաստիճան ռազմական քաղաքական գործիչ, որոնք մեղադրվում են ծանր հանցագործությունների, իսկ հայկական կողմը, որտեղ զոհերի քանակը հասնում է 100 հազարները, չունի արձանագրված մեկ դեպք, երբ ադրբեջանցի գոնը միջին ռազմական գործիչը կանգնած լինի դատարանի առջև, դա լինի Հայաստանի Հանրապետությունում կամ որևէ այլ երկրում։ Ինքնին արդյունքները ցույց են տալիս, որ մենք այս պայքարում եւս արդյունավետ չենք եղել եւ ունենք պարտություն, բայց ես կարծում եմ, որ սա այն ճակատն է, որտեղ կարելի է փոխել մոտեցումները, ինտենսիվացնել ջանքերը եւ մոտ ապագայում ունենալ ռեալ արդյունքներ։ Նշեմ, որ տեղեկատվության մի մաս կա, որը կարող է զգայուն լինել, եւ այստեղ իրավապահ մարմինները չպետք է հրապարակային գործել, օրինակ, եթե խոսքը վերաբերում է մեղադրյալների անուններին, դրանք չպետք է հրապարակայնացվեն, հրապարակայնացումը կկանխի միջազգային ճանապարհորդությունները եւ կբացառի միջազգային համագործակցությամբ այս անձանց հանձնումը։ Եվ ընդհանուր առմամբ դուք ներկայացրեցիք ամբողջ գործընթացների այդ շղթան, ամեն դեպքում իրավական առումով արդյոք այսպես ակնկալում եք, որ հնարավոր կլինի վերադարձ այս պաշտոնյաների, հա, Հայաստան։ Ես կարծում եմ, որ կան բազմաթիվ ատյաններ, որոնցից օգտվելու պայմաններում երաշխավորված է լինելու դրական ելքը, հոգուտ Հայաստանի կամ հայ զոհերի, բայց նաև պետք է նկատի ունենանք, որ վճիռների կատարումը ևս ենթադրում է քաղաքական պրոցեսներ, բայց այն օղակները, որոնցից օգտվում է հայկական կողմը անհատական կամ միջպետական գործընթացների վրա, ունեն հաջող դեպքեր։ Հա, նույն Ադրբեջանի պարագայում մենք ունենք նախադեպ, երբ
Եվրոպական դատարանը արձանագրել է, որ ձերբակալումը և հետապնդումը եղել է քաղաքական նպատակով և վերագրվել են շինց ու արարքներ, որը ի սկզբանե բացակայել է անձի վարքում, և որպես միջոց պահանջել են անհապաղ ազատ արձակել քաղբանտարկյալներին. Ադրբեջանը որոշ ժամանակ հրաժարվել է դատական ակտը կատարելուց, հետագայում քաղաքական ճնշման ներքո ազատ է արձակել, ավելին վերաբացել է ներպետական ընթացակարգեր, որպիսի վերացնի դատապարտումը և այն բացական հետևանքները, որոնք կապված են եղել անձի արատավորման հետ։ Այսինքն նույն Ադրբեջանի պարագայում մենք ունենք քաղաքական զգայունություն ունեցող գործերով վճիռների կատարման հաջող փորձ, և եթե մենք ինտենսիվացնենք այս քաղաքական ճնշումը, ներգրավենք ՄԱԿ-ի միջազգային դատարանին և այլ կառույցներին, քաղաքական կամ նաև իրավապաշտպանական կառույցներին, ես այս խնդիրը հաղթահարելի համարում եմ, և մենք կարող ենք ունենալ արդյունքներ ազատ արձակված անձանց միջոցով։ Կան հարցեր։ Խնդրեմ, ներկայացեք, կամ դարձում անձանց միջոցով։ Դիտե Սահակյան, դուք որքան է լույս եք հայտնում, որ ամեն դեպքում կարող են ազատ արձակվել հիմա ՄԱԿ-ի բանտերում մտնելով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ամեն դեպքում այսպես շատ իրավաբաններ ասում են, որ Ալիևը կգնա այսպես ավելի շուտ համաներման ճանապարհով, որտեղ հիշում եք մինչև այս պատերազմը, նա անընդհատ ասում էր, անգամ հայտարարել են, որ համաներում կհայտարարեն, և այսպես ասած իրավունքներ և անվտանգություն կարժվեն։ Այս տարբերակը դուք որքանով եք իրական համարում, և արդյոք այդ համաներման տակ ըստերության մարդը մինչև չխոստովանի, այսինքն իր արարքը խոստովանելու դեպքում միայն կարող է համաներման տակ լինել, այս տարբերակը հնարավոր համարում եք։ Նշեմ, որ համաներման տարբերակը չեմ բացառում, և սա քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում կարող է իրականացվել, ընդ որում թե Արևմուտքը և թե Ռուսաստանը կարծում եմ կողմնակից են համաներումներին, իհարկե տարբեր պատճառաբանություններ և փաստարկումներ ունեն, բայց երկու բլոկներում էլ խրախուսվում է համաներման միջոցով անձանց ազատ արձակումը և խաղաղաշինական նպատակներով պատշաճ նախադրյալների ձևավորումը։ Հիմա, ի տարբերություն ներումների, համաներման պարագայում ինքնախոստովանում զղջանք գործոններ չեն, թերևս դրանք հաշվի են առնվում ներումների պարագայում, երբ մենք անհատական ակտեր ենք ընդունում և յուրաքանչյուր դեպքը վերլուծում ենք, նաև քննարկման առարկա ենք դարձնում հոգեբանական վերաբերմունքը սեփական արարքի նկատմամբ, համաներման առումով մենք նման չափանիշներ չունենք։ Իհարկե Ադրբեջանը պրոպագանդայի նպատակով կորզում է ցուցմունքներ, որոնք թելադրված են հատուկ ծառայությունների կողմից, և այստեղ ակնհայտ է, որ որևէ հայ ազատ կամ արտահայտություն չունի, և նրանք տեսանյութերում կամ նաև կամերաների հետևում ասում են արտահայտություններ, որոնք պահանջվում են Ադրբեջանի իշխանությունների կողմից, սրան պետք է շատ նորմալ և բնականոն վերաբերվենք, որտև կյանքի սպառնալիքների և հարկադրանքի ներքո են գտնվում, որտեղ ազատ կամքը էապես խեղված է։ Բայց դրական մասային է, որ այդ անգամ ինքնախոստովանական ցուցմունքները չունեն ապացույցի ուժ, դրանք անթույլատրելի ապացույցներ են, և դրանց ամեն ինչ, որ այդ մարդիկ, եթե ինչ-որ պաշտպանական բաներ արել են, դա մեկնել են այսպես ասած ինքնորոշման իրավունքի վրա, իրացնելու այդ իրավունքը, այս մասը կարող է, գիտենք ամսի 12-ին դատարանում պետք է լսվի
Da, goițion uneți bazmativ pastarcăneriți mecne, baiți carțum am șat care vor pastarche, vor ovetev nach ahabec ceaca în cazma cherpuțiunere banăc țițiunerii legitim cum cendar num, ef ahabec ceaca în cazma cherpuțiunerii het, ait cazma cherpuțiunerii apaga carcavicechi harțere când arcman arăca cendar num, menc uneng bazmativ himcher, țuiți talu vor շատ բարձր մակարդակում, նաև տարաբնույթ կառույցներում Արցախի իշխանությունները ներկայացված են եղել, և ես ի սկզբանե էլ նշել եմ, որ չճանաչված պետությունում պաշտոն զբաղեցնելը որևէ կերպ հանցավոր արարք չէ, հատկապես այնպիսի չճանաչված պետությունում, որտեղ ինքնորոշման իրավունքը իրացվել է միջազգային իրավունքի պահպանմամբ։ Այստեղ շատ այլ փաստարկներ էլ կան, օրինակ ուղակի ֆինանսական աջակցությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները շուրջ 2 տասնամյակ ուղիղ ֆինանսական աջակցություն են ցուցաբերել Արցախին, շատ տրիվիալ կլինի, եթե մենք սկսենք հիմնավորել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ահաբեկչական կազմակերպության են ֆինանսավորել Արցախում։ Հասկանալի է, որ այս թեզերը կեղծ են, և դրանք առավելապես ընկալելի են ադրբեջանական հասարակությանը, բայց այդ հասարակությունից դուրս անգամ շահագրգիռ քաղաքական գործիչները ունեն պապանել են իրենց դատելու ողջամտությունը և հասկանում են, որ այս մեղադրանքները մտածածին են և այստեղ մենք գործ ունենք պատժիչ գործողությունների հետ։ Կա եւս մեկ հարց եւ վերջը։ Եթե կա այդպեսի միջազգային խորհուրդ, այդ մարդկանց պաշտպանությունը պատշաճ չստանձնելու համար, դա իրատեսական է, միջազգային փորձը ինչ է ասում այս դեպքերում, որտեղ պարզ է նրանց տրամադրված փաստաբանները։ Նախ նշեմ, որ գործնականորեն չեմ պատկերացնում, որ որևէ հայ կկարողանա գնալ և Ադրբեջանի դատարանում պաշտպանություն ստանձնել, և այստեղ մենք ունենք սահմանափակումներ, ադրբեջանական օրենսդրությունն էլ չի թույլատրում Ադրբեջանում չլիցենզավորված անձանց հանձնարել մեղադրյալների կամ ամբաստանյալների պաշտպանությունը, և օտարերկրյա փաստաբանները, այդ թվում հայ փաստաբաններ, կարող են օգնականի կարգավիճակով կամ առանձին հարցերում մասնագետի կարգավիճակով ներգրավել, թեև նման քննարկումներ են ծավալվում, նշեմ, որ նման շանսեր չեմ տեսնում, ռազմագերիների առնչությամբ նման նախաձեռնություն եղավ Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի կողմից, բայց արդյունքը կարծում եմ բոլորիս տեսանելի է, որևէ հայ ռազմագերու շահ Ադրբեջանում չներկայացվեցին հայ փաստաբանների կողմից կամ օտար երկրյա փաստաբանների կողմից։ Մենք կարող ենք քննարկման առարկա դարձնել, որ ներգրավի ընտանիքի ընտրությամբ ադրբեջանցի փաստաբան և սահմանափակ դերով ներգրավեն ոչ հայ օտար երկրացի փաստաբաններ, բայց այստեղ խնդրում եմ նկատի ունենալ, որ նրանց կարգավիճակը հավասարեցված չէ Ադրբեջանում լիցենզավորված փաստաբանների կարգավիճակի հետ, և նրանց ներգրավածությունը խիստ սահմանափակ է լինելու այդ դատավարություններում։ Եվ վերջին նկատառումը, որ այն, որ անձինք կարող են համաներմամբ ազատ արձակվել, չի նշանակում, որ ընթացող կամ նախաձեռնված դատական պրոցեսները դառնալու են անառարկայական, անգամ այդ պայմաններում դատապարտումների ապօրինությունը կարող է քննարկման առարկա դառնալ, և այս ընթացակարգերը պետք իմ գնահատմամբ պետք է շարունակվեն։
Եվ վերջում շատ հակիրճ կխնդրեմ անդրադառնանք նաև Հռոմի ստատուտի վավերացմանը։ Դուք նշեցիք, հա, որ պատերազմական հանցագործությունների մասով ցավոք Հայաստանը կարծեք թե հաջողություն չունի Հռոմի ստատուտի վավերացումը, որքանով կնպաստի այդ գործընթացին։ Իրականում հենց առաջիկային այսպես նպատակը դա է, Ադրբեջանի ռազմաքաղաքական, հա, ղեկավարությունը ՄԿԴ դեպքում պատասխանատվության ենթարկելու, հա, բայց որքանով եք դա իրական համարում, հաշվի առնելով նաև նախկին փորձը, երբ մի հետ որոշումներ կային, տարբեր վճիռներ կային, բայց այսպես այդ վճիռները այդպես են մնացին փաստաթղթի վրա։ Նայեք, մենք միջազգային քրեական դատարանի պարագայում նաև հետադարձություն ենք տվել և ճանաչել ենք իրավազորությունը 2021 թվականի մայիսից, այսինքն այն պահից, երբ ադրբեջանական զորքերը ներխուժել են Հայաստանի սուվերեն տարածք։ Հիմա 2021 և 2022 թվականների ընթացքում ևս կատարվել են լրջագույն պատերազմական հանցագործություններ, սակայն դրանք չեն ունեցել մասշտաբայնություն, որը կարող էր հետաքրքրական դարձնել միջադեպը միջազգային քրեական դատարանի համար։ Մենք ունենք իրավիճակի փոփոխություն 2023 թվականից, երբ արդեն 100 000-ը գերազանցող հայեր ենթարկվել են բռնի դեպորտացիայի, իսկ բռնի դեպորտացիան ինքնին հանցագործություն է, միջազգային հանցագործություն է։ Եթե մենք համադրում ենք 2023-ի զարգացումներով ձևավորված իրավիճակը 21 և 22 թվականի պատերազմական հանցագործությունների հետ, հաղթահարում ենք շեմերը։ Եվ կարծում եմ, որ միջազգային քրեական դատարանը կարող է դառնալ գործող մեխանիզմ, հետևյալ վերապահումը ունեմ, որ միջազգային քրեական դատարանը երբեք գործնականորեն չի պաշտպանել զոհերին, եթե բացակայել են քաղաքական նախադրյալները։ Ցավոք սրտի, այս ծանրա քարշ մեխանիզմի գործարկման նպատակով ևս անհրաժեշտ են քաղաքական նախադրյալներ, և եթե սրանք չհասունացվեն, մենք կունենանք թղթի վրա վավերացում, բայց չենք օգտվի լիարժեք պաշտպանությունից։ Նշեմ, որ Ադրբեջանը այս պահին ևս մտահոգված է, և միջազգային քրեական դատարանը որոշակի սպառնալիք ներկայացրել է Ադրբեջանի համար, և եթե դա համադրենք արևմտյան երկրների հայտարարությունների հետ, օրինակ նաև Եվրոպարլամենտի տեղի ունեցած վերջին քննարկումներին, երբ ուղիղ ձևով նշվեց, որ այստեղ կան ethnic cleansing և չէին բացառում նաև ցեղասպանության կանխարգելման կոնվենցիայի ներքո արարքների որակում, մենք կարող ենք հասնել այդ նախադրյալների ձևավորմանը և միջազգային քրեական դատարանը գործի կդրվի։ Եթե քաղաքական պատժամիջոցների պարագայում, հատկապես Եվրոպական Միությունում, մենք պետք է ունենանք կոնսենսուսային որոշում, և Ադրբեջանի դաշնակից երկրները, ինչպիսին Հունգարիան, կարող են արգելափակել, մենք նման ռիսկերի չենք ենթարկվում միջազգային քրեական դատարանում։ Անհրաժեշտ նախադրյալների պարագայում արդեն համակարգը կսկսի գործել։ Ընդհանուր առմամբ վերջին զարգացումների լույսի ներքո ես դրական եմ գնահատում այս զարգացումը, բայց կարծում եմ, որ պետք է աշխատանքներ տարվեն, որպեսզի նաև ձևավորվեն այդ քաղաքական նախադրյալները։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, մեդիակենտրոնում տեղի ունեցավ հարցազրույց միջազգային իրավունքի մասնագետ Սիրանուշ Սահակյանի հետ, ինչ իրավական հեռանկար ունեն Արցախի պաշտոնյաների ձերբակալությունները թեմայով։ Շնորհակալ եմ, հաջողություն։